Բարև, արդեն 5 տարի եղավ, որ Հայաստան վերադարձել եմ, այսինքն ելեգահոս, թուրքահայ լալով։ Երևակայեցեք, այս կայն տարի Հայաստան եմ, բայց մինակ մեկ անգամ Երևան կացած եմ, մրսումի կմասնակցեի։ Եկած օրս Խարբեր փոխադրվա, այստեղ, ճիշտ այստեղ։ Թարմ խոդի հոտ, շատ կսիրեմ այս հոդը, այս հոդը ճիշտ մինականցրև են վերջ կել է։ Ասալ ես եմ, հա, ես, նաև վրասկը խնդանգոր, հա, ես եմ։ Անունը Սապա է, ասոնքալ իմ ընկերներս են, Տայգան, Ասիֆան և Արյան։ Արյան, անուշիկ է չէ։ Նայեցեք, այդ կողմ են գուքան իմ մույս ընկերները, ես իրենց շատ կհոգնեմ։ Աս երեխաներուն օգնելը իմ գործս է, շատ ուրախ կլամ իրենց փոխված դեսնել թերապիային վերջ։ Օրինակ, նայեցեք Կարենին, մի քանի ամիսի առաջ շատ դժվարությամբ կկալեր, հիմա եթե գուզե ինձ մի արագ կվազե։ Եգուր Կարեն ջան, եգուր նստիր քիչ մը բդդին։ Հը, ինչպես ես, գժպտի գոր, ուրեմն ուրախ է։ Կարենը իմ մինակ ընկերս չէ, որ ոսկաբրի, իրեն պես շատ երեխաներ կան, Երանի գրնայի ամենուն օգնել, երբ որ լիպանան գաբրեի, անդեղը գրնայինք 4-5 հոգի կալել նույնադեմ, այսինքն խումբի թերապիա էր։ Արդյոք Հայաստան գարկ ունենամ, գարկը լար, մի անգամ մի քանի երեխայի հետ կբդդեին, և բոլորն ին ավելի ուրախ կլային։ Լավ, ես շատ գերազեմ, որ երթամ աշխատիմ,